Իսկ դուք օրական քանի բաժակտիրով եք խմում ձեր առողջության ու լավ տեսքի կենացը։ Վստահաբար գիտեք, որ լավ ինքնազգացողության համար օրվա ընթացքում բավարար քանակի ջուր խմելը շատ կարևոր է, որովհետև ջրազրկվածությունն առաջինը զգում է մեր ուղեղը և արձագանքում հյուծվածության, սպառվածության ու լարվածության տեսքով։ Բացի դրանից, երբ մեր օրգանիզմը ջրազրկված է, մեր ստրեսակայունությունը իջնում է և հրահրում ավելի շատ ստրեսային իրավիճակներ։ Ջրազրկվածությունը հաճախ հրահրում է նաև սաստիկ գլխացավ, որի պատճառը մենք փնտրում ենք շատ տարբեր տեղերում, բացի հենց ջրազրկվածությունից։ Մի բան ևս, սովի և ծարավի զգացողությունները շատ նման են, ու երբ այդ ազդակն առաջանում է, մենք շտապում ենք սնունդ ընդունել, շարունակելով ծարավ թողնել մեր օրգանիզմին։ Եվ վերջապես, օրգանիզմի ջրազրկվածությունն իր կնճռոտ հետքն է թողնում մեր մաշկի վրա, ավելի տեսանելի առումով մեր դեմքի վրա, ու մեր դեմքը սկսում է չորանալ, թեփոթվել, խամրել, ինչը բնականաբար ոչ մեկիս էլ դուր չի գալիս, որովհետև բոլորս էլ ուզում ենք պայծառ և գեղեցիկ տեսք ունենալ։ Դրա համար պետք է սկսենք օրվա ընթացքում բավարար քանակի ջուր խմել, ինչպես նաև արտաքինից ևս հագեցնել մեր մաշկի ծարավը։ Իսկ մաշկի ծարավը կարելի է հագեցնել 5 անուն ավետաների օգնությամբ, որոնք առավոտյան և երեկոյան լվացվելուց անմիջապես հետո օգնում են խոնավացնել մաշկը, ինչպես նաև տոնուսավորել ու պայծառ տեսք հաղորդել։ Իսկ օրվա ընթացքում կարող եք ավետան կիրառել որպես մաշկի բնական թարմացուցիչ, ինչպես օրինակ այս պահին ես։ Վերցնում եք այն պահերին, երբ հոգնած եք, լարված եք, աշխատանքային թեժ իրավիճակների մեջ եք, բացում եք ձեր ավետան, ցողում եք մաշկը և վայլում ցողելի ծաղիկների թարմությունը, ու թարմացած մտքով և տեսքով անպայման վայլում եք նաև մեկ բաժակ ջուր, որպեսզի կանխեք ձեր օրգանիզմի ջրազրկվածությունը։